Պարզես հորիզոնը սկսում է աշխատանքը։ Լաչինի միջանցքում իրավիճակը մնում է անփոփոխ։ Դեկտեմբերի 12-ից մինչ օրս Ադրբեջանը շարունակում է փակ պահել Արցախն աշխարհին կապող միակ մայրուղին, 120 000 մարդ շարունակում է մնալ հումանիտար ճգնաժամի մեջ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի բեռնատարը Հայաստանից Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության տրամադրած դեղորայք եւ այլ պարագաներ է տեղափոխել Արցախի բուժ հաստատությունների համար։ Շանթ Նյուզի հետ զրույցում լուրը հաստատել է Կարմիր խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության հաղորդակցման ծրագրերի ղեկավար Զառա Ամատունին։ Նա հայտնել է, որ բեռը կոմիտեին չի պատկանել, կոմիտեն ապահովել է դրա անվտանգ փոխադրումը։ Ամատունին հայտնել է, որ այն տրամադրել է Հայաստանի առողջապահության նախարարությունը։ Հունվարի 16-ից 17-ը Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը աշխատանքային այցով կմեկնի Վիեննա մասնակցելու Հայաստանի նախաձեռնած ԵԱՀԿ-ի մշտական խորհրդի հատուկ նիստին, որտեղ հանդես կգա ելույթով։ Այցի շրջանակներում նախատեսված են նաև հանդիպումներ գործընկերների հետ։ Խորհրդարանում մեկնարկել է հերթական նստաշրջանը։ Նիստի սկզբում ազգային ժողովի նախագահ Հալեն Սիմոնյանը ներկայացրել է նստաշրջանի օրակարգը, որից հետո պատասխանել է պատգամավորների հարցերին։ Պարոն Սիմոնյան, դուք հանդիսանում եք Հայաստան և Արցախ միջխորհրդարանական հանձնաժողովի նախագահ, չնայած մի քանի անգամ ընդդիմությունը առաջարկել, պահանջել է, որ տեղի ունենա նիստը, բայց այդպես էլ չի կայացել։ Հիմա դուք ինչ կարող եք ասել այդ մասին, նախատեսում է արդյոք ի վերջո հանդիպում, եթե ոչ այսօրվա պայմանների շրջանակներում նկատի առնելով տետարտետ հանդիպումը, առնվազն գոնե քննարկում երկու խորհրդարանների պատգամավորների միջև, ստեղծված հատկապես այս ծանր պայմաններում համատեղ երկրեր գտնելու ուղղությամբ։ Շնորհակալություն Պամինասյան հարցի համար։ Նախատեսվում էր հանդիպում սեպտեմբերի 19-ին, բայց սեպտեմբերի 13-14-ի դեպքերի պատճառով այդ հանդիպումը հետաձգվեց, իսկ ինչպես նշեցիք, որ ստեղծված իրավիճակում նման բան նախատեսելը մի քիչ դժվար է, եւ այս պահին որևիցե նմանատիպ քննարկում չկա Արցախի մեր գործընկերների հետ։ Արձագանք։ Իսկ գուցե հենց այն լավ առիթն է, որ հնարավորություն լինի թեկուզ պատգամավորական այց, որտեղ ի վերջո միշտ խորհրդարանական համաձայնագիր կա, եւ դա ճանաչվել է մեծ հաշվով նաև այն միջազգային դերակատարների կողմից, ովքեր որ ընդունել են, որ Հայաստանը նույնպես հանձնառու է Արցախի ժողովրդի անվտանգության ապահովման տեսակետից և ճանաչվում են Արցախի օրինական իշխանությունները։ Գուցե սա հենց այդ հնարավորությունն է նաև, որ փորձ արվի Արցախ մեկնելու համար հիմքեր ստեղծելու, կամ թեկուզ առցանց մակարդակով քննարկում հրավիրելու մասով, զուտ նաև ելնելով այն հանգամանքից, որի վերջո միջազգային հանրությունը նաև պետք է տեսնի, որ ստանձնած պարտավորությունները, որոնք ճանաչվել են նաև իրենց կողմից, այնուամենայնիվ պետք է կյանքի կոչել։ Լաչինի միջանցքի փակ լինելու պատճառով չեմ պատկերացնում մեկնելու ձեր առաջարկը ինչպես կարելի է իրագործել։ Արցանցի մասին կարող ենք քննարկել, հասկանալ, եթե նման հնարավորություն տեսնում են նաև մեր Արցախի գործընկերները, ինչու ոչ։ Լաչինի միջանցքի շուրջ ընթացող զարգացումների շուրջ գործընկերս Քրիստինե Ալագուլյանը զրուցել է փորձագետ Արմինե Մարկարյանի հետ, ներկայացնենք զրույցից մի հատված, իսկ ամբողջականը հասանելի է Շանթ Նյուզ.am կայքում։ Լաչինի միջանցքը մեկ ամսից ավելի է փակ է, դա կարող է անվերջ տևել։ Ի վերջո կողմերի ցանկությունները պարզ են միմյանց, այսպես ասեմ, խաղաթղթերը բաց են հրապարակային հայտարարություններից դուրս։ Այլևս խաղաքարտերը կարող ենք ասել, որ բաց են։ Ադրբեջանը առաջ է տանում իր ռազմավարական նպատակը, որը միտված է Արցախը հայաթափելուն, հնարավորինս ստեղծել բոլոր այնպիսի պայմաններ, որպեսզի Արցախը ուղղակի չկարողանան, ուրեմն, կիրարկել իրենց կյանքի իրավունքը Արցախում, հետևաբար ստիպված լինեն Արցախը լքել։ Սա բնականաբար շատ ավելի, ուրեմն, համապարփակ մի ռազմավարության մաս է կազմում, միջին միջանցքի նաև իրագործման մաս է կազմում, որովհետև Արցախում այս ճնշումները նաև միտված են Հայաստանի վրա, հավելյալ ճնշումներ գործադրելով, որպեսզի Հայաստանը ստիպված լինի այսպես կոչված Զանգեզուրի միջանցք տրամադրել ադրբեջանական և թուրքական կողմերին։
Եվ արդեն շատ բաց տեքստերով կողմերը եւ հրապարակային դաշտում եւ բանակցությունների ժամանակ այս մասին խոսում են, թերևս արդեն չեն փորձում թաքցնել, հա, իրենց ռազմավարական նպատակները։ Ինչ վերաբերում է Հայաստանին, Հայաստանը դեռևս շարունակում է առաջ տանել այն դիրքորոշումը, որ Արցախյան հիմնահարցը չի կարող կապվել առասարակ որևէ միջանցքային տրամաբանության հետ, եւ որ նոյեմբերի 9-ի փաստաթղթում նշված է միայն մեկ միջանցք, որը Լաչինի միջանցքն է, եւ առասարակ Հայաստանի Հանրապետությունը առաջ է տանում այն դիրքորոշումը, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթերը պետք է անվերապահորեն կատարվեն բոլոր կողմերի մոտ, եւ սրանով էլ նաեւ պայմանավորված է այն, որ որոշ դեպքերում հայկական կողմը նշում է նաեւ այն թերացումները, որոնք մենք նկատում ենք ռուսական խաղապաների կողմից, որովհետեւ նոյեմբերի 9-ի փաստաթղթի 6-րդ կետի համաձայն նաեւ ռուսական կողմն է, որը պիտի ապահովի Լաչինի միջանցքի անվտանգությունը։ Ինչ վերաբերում է ռուսական կողմին, այստեղ իրավիճակը շատ ավելի կարծում եմ բարդ է, որովհետև ուկրաինական ճգնաժամով պայմանավորված Ռուսաստանի գեոպոլիտիկ շահերը նաև այս տարածաշրջանում բավական խեղումների են ենթարկվել եւ հնարավորությունները նաև խեղվել են, եւ ռուսական կախվածությունը, որքան էլ որ կարող է տարօրինակ թվալ ռուսական պարագայում ասել Ադրբեջանից կախվածությունը, բայց այսօր մենք կարող ենք դա ասել, կա նմանատիպ կախվածություն գազային հա էներգետիկ ռեսուրսների առումով, տարածման ուղիների առումով, եւ եթե մինչեւ ուկրաինական պատերազմ օրինակ միջին միջանցքը դիտարկվում է Ռուսաստանի համար որպես ուրեմն այսպես մի պրոյեկտ, որը մրցակցում էր իր պրոյեկտի հետ, այսինքն եւ հյուսիսային միջանցքի հետ եւ հարավային միջանցքի հետ, ապա այս պարագայում մենք տեսնում ենք, որ նաեւ Ռուսաստանի շահերից է բխում, որպեսզի այդ միջին միջանցք կոչված այսպես ասած գործարկվի, եւ ալիևը փորձում է ներկայացնել աշխարհին, որ այդ Զանգեզուրի միջանցք կոչված դա հենց այդ միջին միջանցքի արևել քարեմուտքին կապող այդ տրանսպորտային ուղու հանգույցի մի հատվածն է կազմում։ Հիմա ստացվում է, որ մի կողմը հստակ դրել է իր դիրքորոշումը, մյուս կողմը չի համաձայնում, այսինքն շփման եզրերը կարծես թե քչանում են։ Ի վերջո ինչպես պիտի լինի լուծումը, որտեղ կարող են ամեն դեպքում կողմերը գնալ իրար ընդառաջ։ Կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը այս համայնապատկերի ներքո, որ ես նոր ներկայացրեցի, կարծում եմ որևէ պարագայում այլևս չի կարող որևէ զիջումներ անել, որովհետև այդ զիջումները արդեն բացառապես պետք է լինեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի հաշվին։ Այս պարագայում Ադրբեջանին մնում է երկու ճանապարհ, ուրեմն կամ անմիջական ռազմական էսկալացիա հրահրել Հայաստանի Հանրապետության տարածքում, կամ նմանատիպ էսկալացիա հրահրել Արցախի տարածքում, բայց Հայաստանի Հանրապետության տարածքի առումով Ադրբեջանը բավական խնդիրների է հանգելու, եւ սրանով է նաեւ պայմանավորված, որ հրապարակային բողոքեց Եվրոպական միությունից։ Հիշում եք իր մամուլի, այսպես կոչված մամուլի ասուլիսի ժամանակ բողոքեց Եվրոպական միությունից, ինչու՞, որովհետեւ եթե Եվրոպական միության առաքելությունը տեղակայվում է Հայաստանի սահմանին, ապա սա բնականաբար հնարավորինս նվազեցնում է Ադրբեջանի կողմից ուժի եւ ուժի սպառնալիքի լեզվով խոսելուն միտված գործողությունները Հայաստանի նկատմամբ, հա։ Եվ ինչ է մնում այս պարագայում Ալիևին՝ ճնշումները ավելացնել Արցախյան ուղությամբ։ Եվ այս պարագայում նրանք, կարծում եմ, այս պահին համենայնդեպս ամենևին հակված չեն ռազմական ճանապարհով որևէ հարց լուծել, որովհետև այն հիբրիդային մարտավարությունը, որ իրենք հիմա գործարկում են, իդեալական աշխատում է, եւ տեղեկատվական առումով եւ նաեւ էներգետիկ ենթակառուցվածքների առումով եւ ուրեմն բարոյահոգեբանական ճշումներ իրագործելու առումով, եւ նաեւ կարողանում են իրենք աշխարհին մատուցել, հա, որ Լաչինի միջանցքը փակ չէ, օրինակ, եւ մենք ունենք լեգիտիմ իրավունք այնտեղ դեր կանգնել մեր բնական ռեսուրսներին։ Հանրապետության նախագահ Հովհաննես Խաչատուրյանը աշխատանքային այցով Տալինում է, նախատեսված են հանդիպումներ Էստոնիայի նախագահ Հալար Կարիսի, ինչպես նաեւ Էստոնիայի վարչապետի եւ Ռիգի Կոգուի խորհրդարանի խոսնակի հետ։
Հանրապետության նախագահ Վագն Խաչատուրյանը Էստոնիա կատարած այցի աշխատանքային այցի շրջանակում հանդիպել է Էստոնիայի հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Հանրապետության նախագահն անդրադարձել է հայաստանյան եւ տարածաշրջանային ընդհանուր իրավիճակին նախորդ տարվա սեպտեմբերին հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ ադրբեջանական կողմի ագրեսիային, ինչպես նաեւ Լաչինի միջանցքի շրջափակմանը տարածաշրջանում կայուն եւ արժանապատիվ խաղաղության հարևանների հետ բարիդրացիական հարաբերությունների հաստատման վերաբերյալ հայաստանի որդեգրած սկզբունքներին։ Նախագահ Խաչատուրյանը նաեւ կարևորել է Էստոնիայի եւ Մերձբալթյան երկրների հետ բազմաշերտ հարաբերությունները սերտացնելու հայաստանի պատրաստակամությունը։ Իրականում գնահատելով, որ իսկապես Մերձբալթյան երկրները մեզ համար կարևոր են, մենք ինտենսիվացնում ենք մեր աշխատանքը, եւ իմ խնդրանքը դինելու է նաեւ ձեզ առաջիկա ժամանակաշրջանում օրերի կամ տարիների ընթացքում ակտիվ ներգրավել այդ մեջպետական համագործակցության շրջանակներում անցկացվող միջոցառումներին։ Մեզ հուշեք, ինչով կարող ենք մենք ավելի ներկայանալ դարձնել երկ կողմանի, ինչով Էստոնիան պետք է ներկայանալ դառնա Հայաստանում, ինչով մենք, որովհետև տեսեք, երբ որ նայում ենք զուտ տնտեսական թվերը, մոտ 3 միլիոն դոլարի կարգի արտաքին առևտուր ունենք, ես չեմ կարծում, որ մեր պոտենցիալը այդպիսին է, ավելի մեծ պոտենցիալ մենք պետք է ունենանք, եւ նաեւ ես նշեցի արդեն, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Էստոնիան օրինակելի երկիր է աշխարհի մակարդակով ֆինանսման առումով, այսօր էլեկտրոնային այդպես որպես կառավարում, կառավարություն, մենք էլ այլ տարբերակ չունենք, որպես ռեսուրսներ չունեցող երկիր մենք չենք կարող այնպեսի ճոխություն թույլ տալ կառավարման հիմ մեթոդներով աշխատել եւ ֆինանսման այսօրվա հնարավորությունները չօգտագործել։ Եվ հիմա մենք արդեն համաձայնություն ունենք նախնական էստոնական ընկերությունների հետ, որոնք աշխատում են մեր ֆինանսման այդ աշխատանքներում։ Բացի դա, ես ձեզ ասեմ, որ մի քանի բնագավառներ կա, որտեղ մենք հետագա համագործակցության հերանկար ենք տեսնում, դա եւ տիեզերագնացությունն է, եւ սահմանային անվտանգությունն է, եւ կիբեր անվտանգությունն է, որովհետեւ Էստոնիան մի փորձություն է անցել, տեղակայել, որ մենք որպես կառավարություն կամ որպես իշխանություն, պետություն տեղում նստած չենք, առաջադեմ մեթոդների կողմնակից ենք, եւ մեզ թույլ չենք տա այդքան ճոխություն չունենք, որ ավելի փող ծախսենք հին կառավարման մեթոդների կամ հին ռեսուրսներով առաջ գնալու համար։ Ինչ որ անելու ենք, պետք է ժամանակակից ձևով անենք, ինչ որ անելու ենք, ամենալավը պետք է անենք, ավելի լավ է քիչ, բայց լավ ունենալու սկզբունքով։ Ներքին քաղաքական իրավիճակը բավականին հանգիստ է, ցնցումներ չկան, արճակատուններ չկան, պարլամենտում որոշակի խնդիրներ կան, բայց պարլամենտը այդպիսին է ինքը։ Պարլամենտում միշտ քաղաքական խնդիրներ լինեն, եթե պարլամենտում քաղաքական խնդիրներ չեն լինում, ուրեմն պարլամենտ չկա։ Դա էլ է քաղաքականությունը ժողովրդավարական երկրում։ Ասեմ ձեզ, որ իրականում մեզ հիմա ընդունում են որպես Կովկասում ամենաժողովրդավար երկիր, սա գաղտնիք չի արդեն մի քանի տարի, մենք կարողացել ենք վերջին տարիների բարեփոխումներով եւ ընտրությունների կազմակերպման մնակություններով ցույց տալ, որ իսկապես մեր ժողովրդավարական արժեքները մեզ համար պարզապես խոսքեր չեն։ Ընտրությունները, ընտրություններով ձևավորված իշխանությունը, դա ուղղակի անձեռնմխելի կամ այսպես ասեմ միակ ճանապարհն է, որով մենք կարող ենք երկիրը առաջ տանել։ Լաչինի միջանցքի արգելափակման առնչությամբ հարկավոր է գործողություններ ձեռնարկել, այս մասին Twitter-ում գրել է Լիբանանահայ մոլեկուլային կենսաբան նյարդաբան բժշկագիտության ոլորտի Նոբելյան մրցանակակիր Արտեմ Փաթափությանը։ Հարկավոր է, որ միջազգային հանրությունը ուշադրություն դարձնի հայերի դեմ ադրբեջանի կառավարության անմարդկային գործողություններին, շատերն են քննադատել շրջափակումը, սակայն հարկավոր է գործողություններ ձեռնարկել, գրել է Փաթափությանը իր գրառմանը կցելով CNN-ի հրապարակած հոդվածը Լաչինի միջանցքի շրջափակման հետևանքով Արցախում առաջացած ծանր իրավիճակի մասին։ Վրաստանում 84 տարեկան հասակում 3 մահացել է դերասան Վախթանգ Կիկաբիձեն, վրացի դերասան, երգիչ, սցենարիստ, պրոդյուսեր եւ կոմպոզիտոր, վրացական ԽՍՀ ժողովրդական արտիստ Վախթանգ Կիկաբիձեն ծնվել է 1938 թվականի հուլիսի 19-ին Թբիլիսիում, 1966 թվականին առաջին անգամ հանդես է եկել կինոյում ռեժիսոր Նիկոլայ Սանիշվիլիի Հանդիպում լեռներում ֆիլմում, 1977 թվականին էկրան բարձրացավ Դանելիայի Միմինո ֆիլմը, որը 1978 թվականին արժանացավ ԽՍՀ պետական մրցանակի։ Մինինոն առանձնահատուկ հրճակ բերեց նրան, իսկ մեզ համար այն նշանավոր էր նաև նրանով, որ Կիկաբիձեի խաղընկեր այդ ֆիլմում հայկական կինեմատոգրաֆի հայտնիներից Մհեր Մկրչյանն է։ Կիկաբիձեն արժանացել է բազմաթիվ մրցանակների եւ հայտնի է ոչ միայն դերասանական արվեստով, այլև երաժշտությամբ։ Հայտնի է նրա շատ հայտնի կատարումներ, այդ թվում հայ կոմպոզիտորների ստեղծագործություններից։
Վարշավայից Նիկոլ Փաշինյանը ցավակցական հերագիր է հղել Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին, մեծանուն երկիջ եւ դերասան Վախթան Կիկաբիձեի մահվան կապակցությամբ։ Իմ ցավակցությունն եմ հայտնում Վախթան Կիկաբիձեի ընտանիքին, հարազատներին եւ բարեկամ Վրաց ժողովրդին։ Վախթան Կիկաբիձեի թողած ժառանգությունը հավերժ կմնա մշակույթի պատմության մեջ, որը յուրովի խորհրդանշում է նաեւ հայ եւ վրաց ժողովուրդների բարեկամությունը, ասվում է հերագրում։ Այսքան էինք առանձնացրել այս ժամի համար, կհանդիպենք ժամը 15-ին առայժմ։